ձեր սիրուն խոսքերը, թե իբր գալիս են հրապարակ, որպեսզի սեր խոստով անեն, այդպես իշխանափոխություն չի լինի, հարգելի մեծամասնություն։ Այդպես կարող եք դուք ֆեստիվալներ կազմակերպեք, բայց իշխանափոխությունը դա չի։ Իշխանափոխությունը կամ իշխանության հեռացում է թվում նաև հանրային ճնշման միջոցով, որի անունը Նիկոլ Փաշինյանը դրել էր հեղափոխություն եւ ասում էր, բան չի հեղափոխություն չեն անում։ Իրականում հենց ժողովուրդը հավաքվում է, ձեր ամբողջ ուժային կառույցները բերետներից սկսած ավարտված ամենատարբեր ուժայիններով ջարդում են ժողովրդին։ Եվ դրանից բխեցնելով, որ դուք ասում եք, ինչու բա միջազգային գնահատականներում չկա տված, որ ջարդու փշուր է եւ այլն, նախ այնպես չի, որ չկա տված, իսկ տրված գնահատականները ձեր համար կարևոր չեն, բայց նաև ես ուզում եմ արձանագրել մի բան, որ միջազգային այն կառույցները, որոնք տարիներ առաջ մինչև ձեր իշխանության գալը, երբ որ մի թեթև է ժողովրդավարությանը վտանգող գործողություն էին տեսնում, դատարաններից սկսած ավարտված միջազգային ացիաններով, ԵԽԽՎ-ով եւ այլն, չէին դատարում թմկարելու, որ Հայաստանի իշխանությունը բռնատիրություն է հաստատում, բացահայտ, մարդկանց գլուխը տալիս ջարդում են փողոցում, իրենց ազատ կամքն արտահայտելու, հավաքներ անցկացնելու շրջանակներում որևէ ծպտուն չկա։ Հիմա եթե դուք համարում եք, որ դա արդար մոտեցում է, ու Նիկոլ Փաշինյանը ասում է, ինչի հեղափոխություն չեն անում, ուրեմն Նիկոլ Փաշինյանի առաջարկած ճանապարհը բռնի իշխանափոխությունն է։ Ուրիշ բացատրություն ես չունեմ, բայց մեր ժողովուրդը, որ բռնի իշխանափոխության դեմ է գնում, գլուխ ջարդելու ռեժիմով դեմ է գնում, դուք դա վերագրում եք ընդդիմության թուլությանը։ Ահա թե որտեղ է թաքնված իրականում շան գլուխը։